Ամուլսարի հանքի շահագործման շուրջ դժգոհությունները չեն դադարում։ Թեև հանքը շահագործող Լիդիան Արմենիա ընկերությունը, որ թույլտվությունը ստացել էր 2014-ին, պնդում է, որ բոլոր ռիսկերը հաշվի են առնվել, բնապահպաններն ու երկրաբաններն ասում են, որ ծրագիրը սպառնում է Սևանա լճին եւ Հայաստանի քաղցրահամ ջրերին։ Երկրաբան Արմեն Սաղաթելյանի կարծիքով կան կառավարելի եւ անկառավարելի մի շարք ռիսկեր։ Որ ապարները ահռելի ճակճկված են, սա սուլֆիդային հանքավայր է, այսինքն այնտեղ բոլոր բնական քիմիական միացությունները պարունակում են մեծ քանակով ծծումբ եւ գալիս են մակերևույթային ջրերը, անձրևի տեսակով կամ արհեստական պտի ջրվի տրաքացնելուց առաջ այդ կարիերը, այդ բոլոր ջրերը անարգելք ներծնծվելու են խորը հորիզոններ։ Այդ ջուրը հավաքել ոչ մի տեխնոլոգիա չկա։ Ճակճկված է, գնալու է միանգամից ցած։ Սաղաթելյանն ասում է, որ բավական է մի փոքր խախտում եւ Հայաստանը կկորցնի ռազմավարական էկոհամակարգ, իսկ սպառնացող վտանգը կառավարելի չէ, քանի որ խոսքը ջրերի մասին է։ Ոչ մի ոսկու պաշարի համար Սևանը վտանգել չի կարելի։ Մենք պետք է գրանցենք, որ այդ հանքավայրի շահագործումը խախտում է Սևանի մասին օրենքը։ Ի սկզբանե սխալ փորձաքննության պարագայում, որ հենց շահագործումն է արդեն վտանգավոր, երկրորդը, որ այդ մնացած հանքալեռնային գործունեությունը, հարստացումը եւ այլն, ընդ մեքենայացումներ են իրականացվել օրենքի հետ, ինչը ինքը իրան արդեն կասկածել է, թե ինչի է կառավարությունը գնացել այդպես լուրջ քայլեր։ Բնապահպան Լևոն Գալստյանի խոսքով Ամուլսարի շահագործման դեպքում վտանգվելու են Հայաստանի քաղցրահամ ջրերը։ Նրա խոսքով պետությունը հանքը շահագործելու թույլտվություն տալուց առաջ չի կատարել իրական գնահատում, այսինքն չկա այլ ընտրանքային կամ անկախ փորձագիտական ուսումնասիրություն, որ քաղցրահամ ջրերը չեն վտանգվելու։ Ամուլսարի հանքավայրի շահագործումը դա վտանգում է Հայաստանի քաղցրահամ ջրերի ռազմավարական պաշարները, Արփա-Որոդան գետ, ավազաններ, Սպանդայրյան Կեչուտի ջրամբար, Որոդան Արփա-Սևան թունել եւ տեխնիկական առումով եւ նաեւ ջրի որակի փոփոխության առումով եւ ի վերջո նաեւ Սևանա լիճ, որը որ տարածաշրջանի այսպես կոչված ռազմավարական պաշարն է։ Հիմի մենք ուրեմն դրել ենք կշեռքի երկու նժարների վրա, մի կողմից Ամուլսարի ոսկու կասկածելի պաշարներից սպասվող ինչ որ կասկածելի եկամուտները, մյուս կողմից դրել ենք մեր ազգային, պետական եւ էկոլոգիական անվտանգություն համարվող քաղցրահամ ջրերի պաշարների անվտանգությունը։ Լիդիան Արմենիա ընկերության ավագ մենեջեր Արմեն Ստեփանյանը Civilnet-ի հետ զրույցում նշում է, որ բնապահպանների եւ ակտիվիստների մտահոգությունները տեղ են գտել իրենց նախագծի մեջ։ Քաղցրահամ ջրերի վերաբերյալ Լիդիանի Պաշտոնյան ասում է, կա այնպիսի սարքավորում, որն ամբողջովին վերահսկելու է ջրերը։ Կոչվում է մակերևութային ջրերի կառավարման համակարգ, խնդրեմ բոլորը կարող են ծանոթանալ, դա մեր կայքեջում ուրեմն կա եւ շմագի մի մաս է, ուրեմն բոլոր մեր ենթակառուցվածքների հետ կոնտակտի մեջ մտնող ջրերը, անկախ նրանց ստորերկրային թե մակերևութային, դրանք հավաքվում են, ուղղորդվում են կոնկրետ մի ավազան, այդ ավազանից ջրերը արդեն օգտագործվում են շահագործման ընթացքում, գործընթացում։ Երկու խնդիր է դրանց լուծվում, եւ ազդեցությունը եւ այդ ջրերի օգտագործումը ինքը ջրառը պակասեցնում, այսինքն եթե ինչ որ մի քանակի ջուր պետք է վերցվեր ինչ որ մի ջրային ավազանից, այդքանով պակասում է ջրառի քանակը, որովհետեւ կա գործող լավ ջրերի կառավարման համակարգ։ Իշքան էլ ուզում ես գրի, իշքան էլ ուզում ես սարքավորում բեր, իշքան ուզում ես մարդ բեր, դու չես կարող ասենք 300 հեկտար տարածքում, որտեղ որ մինչև մի մետր ձյուն է տեղում, հետո ձնի հալկը կարողանաս կարգավորել, դա ուղղակի անհնար է եւ ոնց ասեմ ֆանտաստիկայի ժանրից է։ Ով էլ որ այդ ձև բան կասի, ինքը, չգիտեմ, կամ ուզում է կամ ինքն է հավատում իրականում դրան 100%-ով իր մեջ այդ ձև բան կա, հա, համոզմունք, կամ ուզում է ոչ իրազեկ մարդկանց այսպես թյուրիմացության մեջ գցել, հա, որ հնարավոր է այդ բանը կառավարել։ Դա հնարավոր չի կառավարել, ցանկացած մարդ կարա մտնի Google-ում կամ այլ ռեսուրսներում այսօր փնտրի ու տեսնի թե ինչ է կատարվում նմանատիպ հանքավայրերում, ինչպիսի հոսքեր թթվային դրենաժի կամ այլ մակերևութային հոսքեր են առաջանում, որոնք որ ի վերջո բերում են լուրջ աղտոտման։ Վերջին անգամ Ամուլսարում հետազոտություններ արվել են 80-ականների կեսերին։ Այնտեղ մանրամասն որոնողական աշխատանքներ է իրականացրել Խորհրդային Հայաստանի կառավարության երկրաբանական վարչությունը, որտեղ ներգրաված է եղել նաև Արմեն Սաղաթելյանը։ Երբ մենք հետազոտեցինք այդ տված տվյալները, այդ հանքային դաշտի վերաբերյալ, մեր մոտ ստացվեց, որ այնտեղ բոլոր հանքային մարմինները կտրված են
հողնահարման արդյունքում եւ մենք գործ ունենք շատ հարուստ, բայց հանքային մարմինների միջին մակարդակի հետ, այսինքն խորքի վրա մեծ հեռանկարներ լինել չեն կարող։ Լիդիան Արմենիա կազմակերպությունն իր հետազոտությունները կատարելու տարբեր փուլերում նշել է, որ կա 17 տոննա, հետո մոտ 53 տոննա, իսկ վերջին հետազոտության ժամանակ հաստատվել է 70 տոննա ոսկու պաշարներ լինելու փաստը։ Բնապահպան Լևոն Գալստյանը շատ թերահավատորեն է մոտենում այս թվին։ Մենք էլ մտավախություն ունենք շատ լուրջ, որ իրենք կարող է այդ շահագործումը սկսեն, հարուստ շերտերը շատ լավ մենք էլ գիտենք տեղերը, իրենք էլ գիտեն տեղերը։ Այդ հարուստ շերտերի ոսկին հանեն, այսպես ասած մի 2-3 տարում, հետո ասեն, վայ, գիտեք ինչ չի ստացվում էլ շարունակել, ու այդ ամեն ինչը թողնեն ու գնան ենթադրենք։ Մենք էլ որպես պետություն ոչ մի երաշխավորություն չունենք, то есть մենք էլ որպես պետություն ոչ մի երաշխիք չունենք, ոչ էլ գումար ունենք այդ ընկերությունից վերցված ու ինչ-որ մի հատ ֆոնդում դրված, որ հանգարց այդպիսի ֆորս մաժորային վիճակում կարողանանք վերականգնել բնությանը հասցված վնասը, որը որ շատ դեպքերում անհնար է վերականգնել, բայց ամեն դեպքում չունենք։ Հիմա ընդերենք բացել են Ամուրսարը, այդ ամբողջ այդ 200-300 հեկտարը բացել են բնության առաջ ու թողե գնացել են։ Այդ հանքային ջերը անդադ շարունակվելու են, անդադ լցվելու են, անդադ ներծծվելու են, տարբեր տեղերից դուրս են գալու, տարբեր խնդիրներ են առաջանալու, մարդիկ են սկսելու հիվանդանալ եւ այլն։ Ստեփանյանն ասում է, որ ոսկու պաշարների հայտնաբերման վրա աշխատել են որակավորված մասնագետներ եւ նրանք բոլորն իրենց ստորագրությունն են դրել նախագծում, հաստատելով այդ թիվը։ Կան Ամուրսարի հետ կապված ցավոք սրտի դավադրությունների տեսության տարբեր ուրեմն բաներ կան, դա դրանցից մեկն է, մենք վստահեցնում ենք այդ առումով, որ կատարված աշխատանքները բավական են պնդելու համար, որ ինչ որ ներկայացված է մեր փաստաթղթերում պաշտոնական, դա իրականություն է։ Բնապահպանության նախարար Արծվիկ Մինասյանը վերջերս ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում նշել էր, որ նախարարության իրականացրած փորձաքննության արդյունքներով Ամուրսարի հանքավայրում օրենքի խախտումներ չեն արձանագրվել։ Սա մի ծրագիր է, որը շուրջ 400 միլիոն դոլարի ներդրման մասին է խոսում։ Սա մի ծրագիր է, որը որ պահանջում է զգուշավոր մոտեցում, հատկապես ներդրողների տեսակետից եւ մեր երկրի, մեր ապագա սերունդների համատեքստում։ Ես կողմնակից չեմ ամեն գնով էմոցիոնալ հայտարարությունները առաջ մղելու։ Եվ համակարծիք եմ, որ ցանկացած տնտեսական ծրագիր պետք է այլընտրանքով բանավեճի առարկա դառնա։ Ես ինչ կարող եմ անել, եթե կա ծրագիր, որը որ նախատեսված ամբողջ գործընթացները գոնե մեր գործող օրենսդրության շրջանակներում արվել է։ Սրա լուծումը ո՞րն է։ Սա է, որ ես կարծում եմ, մենք հասարակական սեկտորի ակտիվ ներգրավումը պետք է տանենք նաև այս ուղղությամբ մասնագիտական կողմի ուժեղացման վրա։ Ամուրսարի հանքավայրը միջազգային ներդրումային ծրագիր է, որի շինարարության համար 2016-ից 2018 թվականների կապիտալ ծախսերը կազմելու են մոտ 370 միլիոն դոլար։ Ամուրսարի ծրագրով Լիդիանը կլինի Հայաստանի 5 խոշոր հարկատուներից մեկը, վճարելով տարեկան մոտ 50 միլիոն դոլարի հարկեր։ Լիդիան Արմենիայի կայքում կարդում ենք, որ ընկերությունը պարտավորվել է Ամուրսարի հանքը շահագործել հանքարդյունաբերության լավագույն փորձին համաձայն եւ միջազգային ֆինանսական կորպորացիայի ու վերակառուցման եւ զարգացման եվրոպական բանկի չափանիշներով։ Այս երկուսը մայր ընկերության Lydian International-ի բաժնետերեր են, որը ցուցակված է Տորոնտոյի ֆոնդային բորսայում։ Գրելով կամ ինչ-որ միջազգային ստանդարտներ մեջ բերելով կամ ինչ-որ միջազգային տերմիններ ասելով, թե այդ խնդիրը դրանից չի փոխվում։ Այդ ամբողջ հարցը ու այն ընկերություն, այն միջազգային ֆինանսական կազմակերպությունները, դա համաշխարհային բանկը եւ Եվրոպայի զարգացման եւ վերակառուցման բանկը, որոնք որ մասնակցել են այս ծրագրի իրականացմանը, իրանք էլ պետք է հասկանան, որ իրենք ըստ էության դառնում են մասնակից Հայաստանի էկոլոգիական անվտանգությունը վտանգող ծրագրի մասնակից են դառնում։ Լիդիան Արմենիան անվտանգության նկատառումներով Civilnet-ին հնարավորություն չտվեց նկարահանելու հանքավայրի տարածքը, փոխարենը տրամադրեց այս տեսանյութում օգտագործված կադրերը։